Ա.Ծ-ն Երևան հիմնադրամում քրեական գործով խուզարկություններ է կատարել։ Պեկի քնչական վարչությունում հարուցված քրեական գործի շրջանակներում հարցաքնվել է նաև նախկին պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը։ Սեֆիդյանի գործով բոլոր մեղադրյալներն ազատ արձակվեցին։ ՊՊՑ գնդի գրավման գործով ամբաստանյալ Սեթրակ Նազարյանն ազատ արձակվեց։ Հունիսի 11-ի թիմ ընտրություններում ընտրակաշարքի փաստով քրեական գործ է հարուցվել։ Ելիզավետա Դանելյանը չընտրվեց Սամանադրական դատարանի անդամի պաշտոնում։ Ռիպսիմե Գրիգորյանը զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահ։ Վարչապետ Փաշինյանը Մոսկվայում է նախատեսվում է Պուտինի հետ հանդիպում։ Մոսկվայում այսօր հանդիպել են Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահները։ Ռուս պրանքները կրկին Փաշինյանի անունից զանգել են օտարերկրյա հայտնի պաշտոնյային։ Կրեմլը ողջունում է ԱՄՆ-ի և Հյուսիսային Կորեայի նախագահների ուղիղ բանակցությունները։ 2026-ի ֆուտբոլի աշխարհի առաջնությունն անցկացվելու է ԱՄՆ-ում, Կանադայում և Մեքսիկայում։